Ինչպես է դրամադրված Աստծո ժողովուրդը այսօր։ Ուստենք լավ եք, չէ՞։ Բարքասը լավ լինենք, եթե պրոբլեմներ էլ գան, դրանք է ժամանակավոր են։ Մենք այդ բոլորից այն գոմ նայենք այն խոստումներին, այն աբակային, որ մեզ համար խոստացված է։ Դեր այսօր էլ իր ներկայությունը օրհնի, իր ժողովուրդը օրհնի, իր պարքի համար։ Ես անցյալ անգամ ասեցի, որ վարդապետական բաներ քարոզում ենք, շատ ենք քարոզում։ Եվ երբեմն մի քիչ էլ գործնական բաների մասին էլ պիտի խոսենք։ Անցյալ անգամ ես ձեզ հետ խոսել էի մեր փրկության 3 մասերի մասին, որ մենք փրկված ենք, փրկվում ենք, պիտի փրկվենք, և շատ կարևոր է երկրորդ բաժինը, որ մենք փրկվում ենք, մենք ամեն օր փրկվում ենք անցյալի բաներից, շատ կարևոր են դրանք, մի քիչ դրանց մասին էլ պիտի խոսենք, այսօր էլ որոշ բաներ պիտի խոսեմ, բայց պիտի անդրադառնամ մեր հիմնական նյութին էլ, ինչպես տեսնում եք, պաստառն էլ գա։ Ուրեմն, մենք գիտենք, որ հին կդագարանի ժամանակ հրեա ժողովրդին ասաց օրենքներ տվեց, օրենքներ տվավ։ Ինչ է օրենքը, օրենքը ինչ է։ Օրենքը Աստծո արդահայտված կամքն է։ Եվ ասված շատ օրենքներ տվավ Իսրայելին, որպեսզի նրանք պահեն։ Ծիսական օրենքներ տվավ, բարոյական օրենքներ տվավ, քաղաքացիական օրենքներ տվավ, հիգենիկ օրենքներ էլ տվավ, շատ բազում օրենքներ տվավ, որպեսզի իր ժողովուրդը պահեն այդ օրենքները։ Կարողացան պահել, իհարկե ոչ, չկարողացան պահել, ինչու՞, որովհետև օրենքը, որ Աստծո կամքն էր, բարի էր, հաջելի էր, գադարյալ էր, բայց մարդիկ մեղավոր էին մեղքի տակ ծախված, և Աստծո սուրբ օրենքները իրենք չկարողացան պահել։ Թեև շատերը փորձում էին և իրենք իրենց էլ արդարացնում էին փարիսեցիները, որ այդ օրենքները պահում են, բայց Հիսուս ասեց, որ դուք ձեր ավանդությունների պատճառով Աստծո օրենքը զանց եք արել։ Նրանք չկարողացան Աստծո սուրբ օրենքները պահել, որտեղ այդ օրենքները ասում էին, որ այդ օրենքները պահողները կարող են արդարանալ։ Եվ քանի որ որևէ մեկը չկարողացավ այդ օրենքները պահել, հետևաբար Աստված մեկը գրգեց, որպեսզի ինքը լինի իր ժողովրդի արդարությունը։ Նոր գդագարանի ժամանակ մենք գիտենք, որ Քրիստոս եկավ, ինքը եղավ մեր արդարությունը, և օրենքի վաղճանը Քրիստոս է բոլոր հավատացյալների արդարության համար։ Մենք Քրիստոսին հավատալով գարդարանանք Աստծո առջև, առանց օրենքի գործերի։ Այդ ուղղությամբ խոսելու շատ բաներ կան իհարկե, բայց մեր նպատակը այն չէ, որ խորաբես դրանք ուսումնասիրել այսօր։ Եվ մենք գիտենք, որ այդ օրենքները, որոնք Աստված տվավ Իսրայելի ժողովրդին, ոչ ոք չի կարող կատարել։ Մենք դրա համար փառք ենք տալ Աստծուն, որ Հիսուս Քրիստոսը աշխարհ եկավ, ինքը մեր արդարությունը եղավ, որպեսզի մենք Աստծո շնորհքով արդարացած Աստծո որդիներ լինենք։ Մենք շնորհքով փրկված ենք,
Մենք օրենքի դակ չենք։ Մենք օրենքի դակ չենք։ Բայց այդ չի նշանակում, որ մենք առանց օրենքի ենք։ Ինչ եմ ուզում ասել։ Մենք օրենքի դակ չենք, նշանակում է, մենք պատասխանատու չենք մեր ջանքերով Աստծո կամքը կատարել։ Ոչ էլ մենք առանց օրենքի ենք, ինչ ուզենք կանենք, այդպիսի բան չկա։ Եվ Բողոս Արաքյալը ասում է, որպեսի շատերին փրկի ինքը, ասում է, օրենք չունեցողի հետ, օրենք չունեցողի բես եղա, որպեսի օրենք չունեցողներին էլ փրկեմ, բայց ոչ թե ես Աստուծո մեջ օրենք չունեի, ապա Քրիստոսի օրենքի դակ էի։ Առաջին Կորինթացից 19-րդ գլխի 21 համարն է։ Ես ոչ թե օրենք չունեի, հավատացյալ ոչ թե որ ինքը օրենք չունի, ապա Քրիստոսի օրենքի դակ եմ։ Մի օրենք, որը սիրով է կատարվում։ Մենք պիտի դադվենք ազատության օրենքի հիման վրա։ Աստված դադաստան պիտի անի եկեղեցին նրա գործերի համար։ Ուրեմն, մենք չենք կարող ասել, որ մենք օրենքի դակ չենք, ինչ ուզենք այն էլ կանենք։ Մենք Քրիստոսի օրենքի դակ ենք, սիրո օրենքի դակ, ազատության օրենքի դակ ենք, և դրանով պիտի դատենք։ Ինչ ենք ուզում ասել։ Ուզում ենք ասել, որ ինչ ենք ուզում ասել։ Ինչ ենք ուզում ասել։ Եթե մենք Քրիստոսի օրենքը չբահենք, կփրկվենք։ Ռոզակույրը գալուխ էսպես է անում։ Ուրեմն ուզում է ասի, որ մենք Քրիստոսի օրենքը պիտի բահենք, պիտի գադարենք, որ փրկվենք, բայց ես ասում եմ, չէ, այդպես չի։ Մեր փրկությունը բահելու կամ չբահելու մեջ չի։ Մեր փրկությունը Քրիստոսի արյան վրա է։ Եվ դա շնորք է։ Մենք չենք քաչալերվում, որ եթե ասենք օրենքի դակ չենք, ուրեմն առանց օրենքի պես ապրենք։ Ավետարանը քաչալուրում է, որ մենք սիրո օրենքը բահենք։ Բայց եթե մեկը այդ պատասխանատվությունից դուրս գա, զանցանի, կփրկվի ինքը, որտև իր փրկությունը հիմնված է Քրիստոսի շնորհքի վրա։ Շնորհքը ամեն բանից վեր է։ Շնորհքը մեզ կփրկի, Հիսուսի արյունը մեզ ամեն մեղքը կփրկի, բայց մենք կփրկվենք այնպես, որպես թե մեր հոգիները գրագի մեջից, ինչպես որ ասենք, մի դուն հրդեհ լինի, և մարդը իր ամբողջ ունեցված կգործնի, դունը, դեղը, հարստությունը հազիվ հոգին ազատի, այդպես։ Մենք շատ բան կգործնենք, և այդ շատ բանի մեջը շատ բան կա, որ մենք չգիտենք։ Ուրեմն, տեսնում ենք, որ Հիսուսի օրենքի դակ ենք մենք, բայելու կամ չբայելու հետևանքը այն չի, որ մենք մեր հոգիները գործնենք, մենք փրկված ենք։ Դրա համար էլ այդ սիրո օրենքին պիտի ենթարկվենք, սիրո օրենքին։ Հիսուս սիրով իր կյանքը տվա մեզ համար, ապա մենք էլ իր համար մեր կյանքը պիտի չտանք։ Ուրեմն մենք Հիսուսի օրենքի դակ ենք, ինչ ենք հասկանում սրանով։ Մենք սրանով հասկանում ենք, որ ինչ որ հին գդագարանի ժամանակ էր տասնաբանյա օրենքը, ծիսական օրենքները և
հարյուրավոր օրենքներ կան։ Մենք այդ օրենքները չենք գտնում նոր գդագարանի մեջ, ոչ էլ առաքելական թղթերի մեջ։ Բայց եկեղեցիներ կան, որոնք դաստաբանյա պատվիրանքներ են քարոզում։ Եվ ծրված են իրենք, իրենք ծրված են։ Քրիստոսի օրենքի տակ, որ մտել ենք մենք, մեր վրա այդպիսի օրենքներ չկան։ Հիսուսի օրենքը տարբեր օրենքներ են, որ մեզ դրված է։ Դասնաբանյա բոլոր օրենքը, որ գա, նոր գդագրանի մեջ կա, բացի շապատի օրենքը։ Շապատի օրենքը Աստված չի տվել ոչ հեթանոսներուն, ոչ եկեղեցին։ Դրանք տրված են հրյաներին որպես նշան։ Եվ այդ շապատի նշանը խորհրդանշում է հազարամյա թագավորությունը։ 7-րդ օրը, 7-րդ հազարամյան։ Աստծո բոլոր օրենքները գրեթե մենք գտնում ենք նոր գդագարանի մեջ։ Եթե դաստաբանյա պատվիրանքները ասում են մի գողացի, մի սդիր, մի շնար, ես մի արեմ, այդ բոլոր բաները մենք չենք գտնում նոր գդագարանի մեջ։ Գտնում ենք, չէ՞, գտնում ենք այնտեղ։ Եվ այնտեղ շատ օրենքներ կան, 60 օրենքներ, որոնք Քրիստոսի օրենքներ են։ Եվ մենք պետք է որ հարգենք այդ օրենքները, սիրենք այդ օրենքները, եթե մենք Հիսուսին սիրում ենք, եթե մենք հետևում ենք Հիսուսին։ Այ օրինակի համար վերցնենք Հիսուսի օրենքներից մեկը։ Մենք կարդում ենք Հուգաս Ավետարանի 18-րդ գլխի առաջին համարը, որտեղ գրված է, որ «Եվ այս բանի համար մի արագ պատմեց Հիսուս, այդ արագի համար ասեց. Պետք է, որ անդադար աղոտ կանենք և չձանձրանանք»։ Եվ այս խոսքի համար անիրավ դատավորի արագը պատմեց ինքը։ Պետք է, որ անդադար աղոտ անելը օրենք է սա։ Ո՞վ է ասում, Հիսուս Քրիստոսը։ Սա օրենք է։ Անդադար պետք է, որ աղոտ անել ու չձանձրանալ, նշանակում է, որ երբ որ դու աղոտում ես, աղոտքիդ մեջ մի թուլացի, հարադևություն պետք է, հարադևի, հարադևի, որովհետև եթե անիրավ դատավոր ասեց, ասես կնոջ ձանձրացնելու համար իրավունք ունեմ, բայց որքան ավելի Աստված։ Ուրեմն, պետք է, որ անդադար աղոտ կանել և չթուլանալ, չզլանալ, սա օրենք է։ Եվ առաքյալը ասում է, «Ստեպ աղոտքի գեցեք»։ Այդ խոսքը, որ գրված է այնտեղ, Պողոս առաքյալի խոսքերը չեն, թե եվ ինքը գրել է այնտեղ, բայց Սուրբ Հոգիից ներշնչված գրված է դա։ Չէ՞ որ մենք ասում ենք աստվածաշունչ։ Այնտեղ մարդկային ծրագիր, միտք, բան չկա, Սուրբ Հոգիի ներշնչանքով գրված է։ Ստեպ աղոտքի գեցեք, ամենադեն աղոտ գրեք հոգիով և այս բանի վրա հսկեցեք կադարյալ հարադևությամբ։ Եվ առաքյալ ասում է, անդադար աղոտքի մեջ եղեք, մեզ համար էլ աղոտեք, որպեսի Աստված իր խոսքի դուրը բանա, որպեսի կարողանանք քարոզել։ Եվ դեր սրան նման շատ աղոտների օրինակներ կան Սուրբ Գրքի մեջ։ Ֆիլիպեցի թղթի մեջ առաքյալը գրում է, «Դերը մոտ է, բանի համար հոգմի ենեք, հապա ամեն բանի մեջ աղոտքով, աղանչանքով, գոհությունով մեկտեղ ձեր խնդրվածքը Աստծո հայտնի լինի»։ Մենք պետք է հայտնենք։
Սրանք օրենք են։ Օրենքներ են, նոր գդագարանի օրենքներ են, մենք չենք կարող սրանք զանցանել։ Էլի եմ ասում, այդ օրենքները բահելով չի որ մենք պիտի փրկվենք, մենք արդեն փրկված ենք։ Մնում է, որ այդ օրենքների մենք սիրով ենթարկվենք։ Մենք աղոթում ենք, եղբայրներ, քույրեր։ Մենք աղոթում ենք, ինչքան ենք աղոթում, երբ ենք աղոթում։ Մենք սովորական ժամերին որոշված աղոթքի ժամեր բահեր ունենք, հաջող նյութերի համար մենք աղոթում ենք, թե մենք մոռանում ենք աղոթելու։ Մենք պիտի աղոթենք, դա մեր գաբն է Աստծո հետ, փոխադարձ։ Մենք երբ չենք աղոթի, մենք չենք աղոթի այն ժամանակ, երբ որ աղոթելու նյութ չունենք, երբ որ Սուրբ Գիրք չենք կարդում, երբ որ քարոզներին չենք գալիս, կամ եթե գալիս ենք, անդարբեր լսում ենք։ Այդպես պիտի չլինենք, քույրեր, եղբայրներ։ Մենք լուրջ պիտի վերցնենք այս բաները, լուրջ պիտի վերցնենք։ Մենք մեր գաբը պիտի չգդրենք Աստծո հետ։ Աղոթքը խոսել է, մենք պիտի խոսենք Աստծո հետ, նա մեր հայրն է։ Մենք ամեն ինչի համար պիտի հայտնենք իրեն։ Այդ Դանիելը որոշված ժամերի աղոթք ուներ, առավոտ, կեսօր և երեկոյան, երեք անգամ իր սովորություններ, իր սովորության պես պադուանները բացեց դեպի Երուսաղեմ ու աղոթք կրավ։ Գոնե առավոտ, երբ որ վերենք կենում, իր գունը, երբ որ պիտի քնենք մենք գիշերը, քնելուց առաջ գոնե այդ աղոթները անում ենք։ Ես ձեզի խորհուրդ եմ տալիս, որ քնելու բահին մի աղոթեք, որը դեր ձեր քունը ձեր վրա եկած է արդեն, և հազիվ կծկդուր մի քանի բարեր ասում եք, ու շուր եք գալիս անգողերի մեջ։ Բարգելուց մի կես ժամ առաջ, մի ժամ առաջ էլ, որ աղոթես կլնի, արթուն մտքով աղոթքի մեջ արթուն եղեք։ Ուրեմն աղոթքի վերաբերյալ շատ բաներ կան, մեր նպատակը այսօր դա ասել չի, բայց ուզում ենք ասել, որ չմոռանանք, մենք սիրելի Հիսուսի օրենքի դակ ենք, նրա խոսքերին պիտի մենք հնազանդենք, որքան հնարավոր է, պիտի անենք այդ բաները։ Գիտեմ, իհարկե անում եք այդ բոլորը, բայց ես էլ ուզեցի, որ ձեզ հիշեցնեմ։ Այստեղ պատկեր դրեցինք դարձյալ, իհարկե այս պատկերի մասին ուրիշ անգամ խոսել եմ, գիտեք, բայց ուզում եմ վերհիշեցնել դարձյալ այդ պատկերի մասին, որովհետև մենք հայտնության 9-րդ գլխի վրա, այդտեղ սերդողության վրա ենք, և դեսանք, որ ինչ եղավ, երկինքից աստղ մի ընկավ, խոսեցի այդ մասին ես, և Անդունդի գուբի բանալին իր ձեռքը դրվեցավ, Անդունդը, Անդունդի մասին, որոշ դարձյալ հիշեցներ, որտեղ է, ինչպես է, և այլն այս պատկերի միջոցով։ Այստեղ գրված է հոգեղեն աշխարը, հոգեղեն աշխարը և անդրշիրիմյան աշխարը, առաջին երկինք, երկրորդ երկինք և երրորդ երկինքը, ներկա դրախտն է, Քրիստոս Աստծո աջ կողմը, Քրիստոսի աջյանը, հավատացյալների դատաստանը, և մեջ ճերմակ աթոռը, որով պիտի կատարվի բոլոր մեղավորների դատաստանը այն օրը, ճերմակ աթոռի առջևը։ Մենք այստեղ տեսնում ենք երեք խաչերը, Տեր Հիսուսի խաչը, աջակողմի ավազակի խաչը, ձախակողմյան ավազակը։ Երկրագունդն է, գերեզմանն է այստեղ, գերեզմանը, որտեղ որ մահից հետո մեր մարմինները դրվում են գերեզմանում։ Կարևոր չի դա, որ հողի տակ դրվեց, թե հողի երեսը մնաց, ննջեցյալների կամ մեռածների
մարմինների դեղը, գերեզմանը, առաջին գերեզման մտնողը Հապելն է։ Իր եղբայրը Գայանը սպանեց, և ինքը գերեզմանը իջավ։ Այստեղ մենք տեսնում ենք արտարների Գայանը մինչև Քրիստոսի հարությունը։ Դժողքը, մեղավոր անձերի Գայանը, մենք տեսնում ենք կրագի լիճը, վերջնական տեղը, և դարդարոսը, աբստամբ հրեշտակները։ Մենք տեսնում ենք մեծ անդունդը և անդունդի գուբը այստեղ, որտեղ որ անդունդի գուբը բացավ և գուբեն մարախներ գելլեին։ Հիմա ճիշտ է, որ շատ հավատացյալները ըստակ զանազանություն չունեն, որտեղ Սուրբ Գրքի գիտությունը չունեն։ Եվ իրենք խառնում են, դժողքը խառնում են, գրագի լիճը խառնում են, դարդարոսը խառնում են իրար, բայց սրանք տարբեր բաներ են, չես կարող նույնացնել և խառնել։ Եբրայերեն սա երգերի խորքը գոչում է շեոլը, հունարեն բնագիրը Հադեսն է, մենք ասում ենք սանդարամետ։ Սանդարամետ մեկ անգամ հիշված է Սուրբ Գրքի մեջ, Ֆիլիպեցի ստեղծի մեջ, որ Հիսուս իր անձը այնքան խոնարհեց, որ Աստված էլ նրան խիստ բարձրացրեց, որպեսզի բոլորը նրան ձունք չոքեն և խոստովանեն, երգինքը եղողները, երգերի վրա եղողները և սանդարամետականները մի օր դուրս պիտի գան և բոլորը պիտի խոստովանեն, թե Հիսուս Քրիստոս դեր է Հոր Աստծո Փառքի համար։ Ուրեմն սա անդրշիրիմյան աշխարհն է, գերեզմանից այն կողմ։ Որտեղ որ եբրայերեն շեոլ է գոչվում և հունարեն Հադես է գոչվում։ Այստեղ մենք տեսնում ենք կրագի լիճը, որ վերջի Կայանն է, և դժողքից և գերեզմաններից դուրս են գալու սլակներով ցույց է դրված։ Դուրս պիտի գան հազարամյայից հետո ջերմագատորի առջևը, և գիրքերը բացվեցին, և գենաց գիրքը բացվեց, և գրքերի ամատ մարդիկ դադվեցին, և իջան ձձումպով այրվող գրագի լիճը։ Այստեղ մինչև հիմա որևէ մեկը չի գնացել։ Առաջի բնակիչները, որ պիտի գնան այնտեղ, Հագա Քրիստոսն է, ները, այսինք գազանը և Սուտ Մարգարեն, պիտի գցեին գրագի լիճը։ Հետո դատվելով մեղավորները, նաև դարդարոսը եղող աբստամբ հրեշտակները գան, որոնք սրանք գրված է ձննդոց 6-րդ գլխի մեջ, աբստամբ հրեշտակները, որոնք սատանայի հրեշտակները չեն, ուրիշ կարգի հրեշտակները, աբստամբ հրեշտակներ, որոնք մարդոց աղջիկների հետ խառնակվեցին, որոնց այդ խառնակման հետևանքը եղավ, որ հսկաներ ձնան։ Եվ այն ժամանակ երգերի վրա հսկաներ գային, և հետևանքը եղավ այն, որ Աստված ջրեղեղով բացեց, Նոյի ժամանակ ջրեղեղը եղավ, և այն ժամանակվա բոլոր մարդիկ մեռան նրանք, և այդ հրեշտակներն էլ դարդարոսը, այսինքն սանդարամետի մեջը դարդարոսը եղած բաժինը, մենք սրա մասին խոսում է Պետրոս Առաքյալը երկրորդ թղթի մեջ և Հուդա Առաքյալը իր թղթի մեջ խոսում են, թեև դարդարոս պարը հին հունարեն դիցաբանությունից է դուրս գալիս, բայց իր իմաստը երգերի խորքի մեջ լինելն է, իմաստը բուն դարդարոսի դա է։ Նրանք երգերի ընդերքում են, այդտեղ են շղթայված խավարի գաբերով, պահված են վերջի դատաստանին, պիտի դուրս գան և պիտի դատվեն այստեղ, և պիտի գնան ձձումպով առած կրագի լիճը։ Այստեղ մենք տեսնում ենք դրախտը,
արտարների գայան մինչև Քրիստոսի հարությունը եւ դժողքը մեղավոր անձերի գայանը երկուսն էլ սանդարանների մեջ են բայց տարբեր բաժիններում են երկուսի միջև մեծ անդունդը գա եւ անդունդի գուբը գա որտեղ որ սանդարան 1000 տարի պիտի գապվի այնտեղ Ներգայիս այստեղ դևեր կան բահված, կապված ժամանակի եւ օրվա համար։ Նրանցից մի մասը ազատ է, գործում է, ինչպես անցյալ անգամ հիշեցի, եւ որ դևին դուրս պիտի հաներ դիվարի մեջից լեգիոնը, ասեց մենք շատ որ ենք։ Դևը խոսեց. Ինչ է մեզ ժամանակից առաջ եկար դադելու, բացելու անդունդը գրգելու այդպես գրված է ուրեմն նրանք գիտեն որ դատված են պիտի դանջվեն նրանք եւ անդունդը պիտի գնան ի վերջո իրենց տեղը դարձյալ այդտեղ է բայց այնտեղ որտեղ որ մենք հիմա սերդում ենք մենք տեսնում ենք այնտեղ թե ժամանակը եւ որ գա բազում դեր այստեղից դուրս պիտի գան երկրի վրա գործելու համար մենք հետո գխոսենք այդ մասին Ուրեմ դրախտը արտարների գայանը մինչև Քրիստոսի հարություն առնելը, մինչև Հիսուսի հարությունը։ Հավատացյալները հին ուղտի հավատացյալները իհարկե, մինչև Քրիստոսի գալը գնում էին այստեղ։ Սա գոչում էր դրախտ։ Այն ժամանակվա դրախտը երկրի տակ էր։ Ինչու էին այնտեղ գնում։ Որդև Հիսուս չեր եկել դեր աշխարհ, իր արյամ քավություն չեր արել, մարդ եւ աստված չէին հաշտվել, պետք է որ Հիսուս գար։ Հին ուղտի ավադացյալները նրանք նայում էին գալիք խաչին։ Իսկ մենք արդեն գադարված խաչին ենք նայում։ Ուրեմն նրանց բահվեց այստեղ, չգադարվեց նրանց։ Առանց մեզի չգադարվեց, ասում է Առաքյալը։ Եվ երբ որ Հիսուս եկավ, հին ուղտի ժամանակ եղած հավատացյալների համար քավություն արեց, որպեսզի հրավիրվածները հավիտենական կյանքի ժառանգությունը առնեն։ Ուրեմն արտարների գայանն էր սա, Հիսուսի հարությունից առաջ։ Իսկ մեղավորները, որոնք այդ հավատքը չունեին, այստեղ էին։ Եվ մենք սա տեսնում ենք Հիսուսի այն պատմությունը, որ պատմեց հարուստի եւ աղքատ Ղազարոսի պատմությունը։ Թե ոմանք կարծում են, որ դա արագ էր ուղղակի, այդպեսի բան չգա իբրտե, եւ դրանք էլ իհարկե գիտեք Ռասելի հետևորդներն են, որոնք չեն ավադում, որ մարդը հոգի ունի, կարող է ինքը այստեղ էր տա եւ այլն, իրենց համար չգան այդ բոլորը։ Եվ այդ արագով Հիսուս հայտնեց. Աղքատը մերավ գնաց Աբրահամի գոկը, սա Աբրահամի գոկն է։ Գոկը հունարենի մեջ բնագիրը գրված է Կոլպոս։ Կոլպոս նշանակում է ծոց։ Ինչպես ասենք ծովածոց։ Հովաննու Առաքյալը Հիսուսի Գուրցկին ընկած ասում էր դեր ով է այն որ քեզ պիտի բաթմե բնագիր ասում է Կոլպոս ինքը Աբրահամի գոկի մեջ էր Աբրահամի գոկը Աբրահամի ծոցը աղքատ մարդը մերավ աղքատ էր բամբություն էր սոված մեռնում էր մարդը վերկերով լծված բայց հարուստ էր որովհետև հավատք ուներ ինքը եւ որ մերավ հեշտակները դարան Աբրահամի գոկը այստեղ դարան Եվ գրված է որ հարուստն էլ մեռավ եւ թաղեցին։ Մեր իրեն կարծում էին որ թաղեցին։ Բայց Հիսուս ասում է չէ։ Ես ձեզի ասեմ որտեղ գնաց։ Աչքերը դժողքի մեջ բացեց։ Դժողքը։
Մարդիկ կարծում են դժոխք կասելով այստեղ գրագիր լիշն են ասկանում։ Ոչ, սա վերջի կայանն է, մինչև ջերմակաթորի դադաստանը չլինի, ոչ մեկ այնդեղ չի գնա։ Հարուստն էլ մերավ ու թաղեցին, թեև երգերի վրա շուկով, բանով, թանգարժեք դագաղներով, մարմարյա դաբանակարերով բարձրացրին, ջոխացրին մարդուն, թաղեցին, բայց Հիսուս ասում է գնաց դժոխք։ Ու երբ որ դժոխքի մեջ աչքերը բացեց, հերույից տեսավ, ասեց, հայր Աբրահամ, տանջվում եմ այստեղ, խնդրում եմ Ղազարոսին ուղարկիր, թող իր մատովը շրտունքներս թերչի, տանջվում էր, արդեն գիտեր, որ ինքը դատված մեկն է։ Եվ Աբրահամ ասեց, որդյակ, դու բարիկները դարար Ղազարոսը չարիկներով, ինքը հիմա այստեղ մխիթարվում է և դու տանջվում ես։ Եվ բացի այդ, ձեր և մեր միջև խորը անդունդը գա, որ մեկը չի կարող այստեղ անգոմ, այնտեղից էլ անգոմ գնա։ Եվ մենք հասկանում ենք, որ մայից հետո ճամփա չգա, ոչ բարեխոսություն, ոչ հոգեանքիս, ոչ էսի, ոչ ենի, մեկը չգա, չի կարող փոխել, այդ վիճակը չի կարող փոխել, գամ այստեղ, գամ այնտեղ։ Հիսուսի համար գրված է, որ Եփեսացի ստեղծի մեջ է, բարձր ելար, գերությունը գերի արիր, և մարդուց բարքևներ դվիր, Սաղմոսի մեջ է գրված, բարձր ելար, գերությունը գերի արիր, և մարդուց բարքևներ բաժնեցիր, նաև ամբարիշներուն էլ, այդ էլ մենք ենք։ Բայց առաքյալը ասում է, սպասեք, այն, որ ասում է բարձր ելավ, ելնելուց առաջ ինքը երգերի դագը իջավ, բարձր ելավ ասելուց առաջ, այն, որ ելավ, առաջ երգերի խորքերը իջավ, Հիսուս դժոխք իջավ ինքը, Աշակողմյան ավազագին դիմավորելու այնդեղ, քանի որ ավազագը ասեց, որ իշե ինձ, երբ քու թագավորությունովդ գաս, և Հիսուս էլ ասեց, այսօր ինձ ետ տրախտի մեջ մի դիլնես, և նույն օրը Հիսուս իջավ այստեղ, Շեոլը իջավ, որտեղ որ հին գդագարանի հավատացյալներն էին, այնտեղի դրախտ իջված տեղը, որպեսզի ավազագին դիմավորի այնտեղ, քանի որ ինքը ավազագից շուտ մեռավ, հոգին ավանդեց, մարմինը գերեզմանը դրին, և ինքը հոգիով աստվածությամբ իջավ այստեղ, այսօր ինձ ետ տրախտի մեջ մի դիլնես, և իրենից հետո ավազագը իջավ և դիմավորեց այնտեղ։ Հիսուս երորդ օրը հարություն արավ, ասավ, ես նա եմ, որ մերա, և հագենտանի եմ Հավիդյանը Սավիդենից, և ես ունի մահվան ու դժողքի բանալիները։ Հիշում եք Տեր Հիսուսի խոսակցությունը բետրոսի հետ, և որ ասեց, դուք ինձ համար ինչ եք ասում, և բետրոսը ասեց, դու ես Քրիստոսը, Աստծո գենտանի Աստծո որդին, և Հիսուսը ասավ, երանի քեզի Սիմոն, հոնանի որդի, դա քեզանի չեր, հավա իմ հայրս հայտնեց, և ես ասում եմ, որ ազատ ձևով եթե մեկնաբանենք, և քեզ ասում եմ, որ բոլոր քու նման հավատացողները վեմ են, և այդ վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, և դժողքի դռները պիտի չկարողանան եկեղեցիին հաղթել։ Ինչու պիտի չկարողանա դժողքի դռները հաղթել, որովհետև Հիսուս երրորդ օրը հարություն արավ և ասավ, ես ունեմ մահվան և դժողքի բանալիները։ Ուրեմն դժողքը դուր ունի,
Եվ այդ բանալիները Հիսուսի ձեռքն են։ Եվ ես ունեմ մահվան ու դժոխքի բանալիները։ Երբ Հիսուս երրորդ օրը հարություն առավ ինքը մերելներից, իր հետ միասին այդ հոգիները, հինգ դագարանի արդար հոգիները, հանեց երրորդ երգինքը, որտեղ է ներկա դրախտը այժմ, եւ այստեղի դրախտը հիմա դադարգ է, մեկը չկա։ Հիմա ավադացյալները, Քրիստոսին ավադացողները գնում են երրորդ երգինք, իսկ ավադացողները սպասում են այստեղ։ Ուրեմն աջակողմյան ավազակը, որը սավ դերիշը ինձ հետ, երբ կութակարությունովդ կաս, ոչ գործ արեց, ոչ բան արեց այդ մարդը, բայց 60 հավատք ուներ, 60 հավատք։ Բարգվեց եւ գնաց երրորդ երգինքը։ Իսկ միս ավազակը դժոխք իջավ, որտեղ հավատք չուներ մարդը։ Ուրեմն, այս էր մոտավորապես դարձյալ հիշեցրի ձեզի, բայց մեր նպատակը այն չէր, որ սրա մասին երկարոցիկ բաներ խոսենք, ուրիշ բաների հետ կապված եւ այլն։ Ուրեմն տեսնում ենք, որ երկուսի միջև մեծ անդունդ կա եւ անդունդի գուբը կա, եւ այս անդունդի գուբը բացվեց եւ գուբեն մարախներ գել էին։ Եվ ի վերջո մենք տեսանք Նեղության շրջանի ավարտին Սատանան պիտի բռնվի եւ պիտի գապվի անդունդի մեջ եւ այստեղ պիտի մնա 1000 տարի։ Հատկություն 20-րդ գլխի մեջ առաջի համարը։ 1000 տարի այստեղ պիտի գապվի։ 1000 տարին լրանալուց հետո դարձյալ Աստծո որոշ ծրագրի համեմատ, համաձայն, ինքը պիտի գարչ ժամանակով արձակվի, երկրի վրա պիտի ելնի, ազգերը մոլորեցին դարձյալ գոգ մակոգը, եւ պիտի արշավեն Երուսաղեմ, որպեսզի գրավեն ոչնչացնեն։ Այս անգամ բادرած պիտի չլնի, վերևից գրակ իջավ, ամենը սպարեց, եւ Սատանան էլ իջավ դդումպով այրվող գինը, լիճը, այրվող լիճը, եւ մենք կարող ենք ինչ ասել, կարող ենք ասել, որ Երանի է դորվան։ Երբ Սատանան գասնի այստեղ, եւ մենք էլ գասնենք մեր վերջնական փրկությանը։ Դրա համար մենք պիտի աղոթենք։ Պիտի աղոթենք, տեսնում եք, աղոթենք։ Մենք պիտի ասենք, արի դեր Հիսուս, եթե չվրազացնենք իրեն, միգուցե պիտի ուշանա, թող շուտ անի, շուտ արի, ասում է երկրորդի մեջը, եղնիկի պես եղի, եղնիկներ ինչպես են, արագավազ են, չէ, արագ արի Հիսուս, շուտ արի։ Ուրեմն, որոշ դրա մասին էլ խոսեցինք, հիմա մի քանի բաներ գարտամ ձեզի, դեր ժամանակ ունենք, լավ։ 9-րդ գլուխն էինք, չէ։ Հայտնության 9-րդ գլուխը եւ 5-րդ հրեշտակը, որ բացեց, հնչեց, երկինքեն աստղ մի ընկավ եւ ասեցինք, որ դա այն է, որ ասենք, նույնը, որ բանալին ունի ինքը, եւ Սատանան գուբը իր բացի, եւ Սատանան շղթայակը պիտի բայի այնտեղ։ Ուրեմն ոմանք ասում էին, որ Սատանան է դա երկինքից իջած, բայց ես ձեզի այնտեղ, եթե հիշում եք, բացատրեցի, որ երկինք բառը Սատանայի համար գրված է, որ երկինքից ընկավ, Եսայի մարգարեն է գրում, դա նապալն էր, կամ դիեզերգը կոսմոսն էր, այնտեղից ընկավ։ Բայց այստեղ ընկավ այս հրեշտակը, քանի որ հունարեն բնագիրը հունարենն է, ո ուրանյոսն է, որը նշանակում է այս օդի շրջանը, որտեղից որ թրջունները թրջում են կամ անդրև է գալիս եւ այլն։ Այդտեղն է, ուրեմն Սատանան չէ։ Եվ Աստված էլ երբեք Սատանային չեր վստահի, որ անդունդի բանալին իր ձեռքը դա։ Ուրեմն նույն հրեշտակն է, որ վերջում Սատանան պիտի բռնի եւ անդունդը պիտի գաբի։ Եվ ինչ արեց, անդունդի գուբը բացավ։ Հիմա մենք գիտենք, չէ, անդունդի գուբը որտեղ է։
մեծ անդունդը, անդունդի գուբը, որտեղ որ բնագրի մեջ ասում է abuson, abuson, կամ bottomless pit կրված է, եվ այդ է ուրեմն, երգերի ընդերքը, խորություն, այդ ծննդոց կրկի մեջ ինչ ենք կարտում, եվ անդունդի վրա խավար գար, եվ ասու ոքին ջուրերուրա գշարժեր, անդունդի վրա խավար, այսին ծովի խորության երեսը, որտեղ որ Սուրբ Օքին շարժվում էր այնտեղ ստեղծագործելու համար, ծովի խորքը, անդունդը, կամ երգերի սրդի մեջը, սա այստեղ մոտավորապես, այստեղից այստեղ, կենտրոնը երգերի, մոտ 4000 մայլ հեռավորություն է, խորն է. Անդունդի գուբը բացավ և գուբեն ձուխ էր դուրս գալիս, մեծ հնոցի մտ ձուխի պես։ Եվ խավարեցավ արևը և օդը գուբի ձուխեն, երգինքը խավարեց, ու ձուխեն մարախներ գել էին, մարախներ, գիտեք չէ մարախը ինչ է, չակուրդակ ենք ասում էլի, չակուրդակ, սիրում էինք փոքր ժամանակ բռնել բան, բայց այդ մարախները տարբեր տեսակներ ունեն, տարբեր, անգլերեն լոգստ գրված է, որը տարբեր տեսակի մարախներ են, մարախների մասին եղբայրը այսօր գարտած այստեղից, մենք տեսանք, որ Եգիպտոսի մեջ մարախներ ելան, որովհետև Փարավոնը չեր ուզում Աստծո ժողովրդին թողնի, որպեսզի գնան նրանք անաբադը իրենց Աստվածը բաշտեն եւ այլն, միշտ հագարակվում էր եւ խստանում էր եւ չեր թողում։ Եվ ի վերջո տարբեր հարվածներով հարվածեց Աստված եւ տեսանք նույնիսկ մարախներ բերավ, Մովսեսը ասեց, եթե չթողնես իր ժողովրդին Աստուն, մարախներ բերի, եւ Աստված մարախներ բերավ, քանի որ չուզեց թողնել։ Եվ Եգիպտոսի երկիրը մարախներով լեցվեց, այնքան շատ էին, որ մարդկանց տների մեջ ներխուժեցին, Փարավոնի բալադի մեջ ներխուժեց, եւ նախորոք ինչ որ գարգուտը հարվածել էր բոլոր ծարերին և գանաչության, մնացածը մարախները ամբողջ կերան չորացրին, հազարներով, միլիոններով, այն աստիճան, որ երկինքը խավարեց, և արևյակի լույսը չէր երևում, մարդիկ կան մեծահասակներ, որ լսել են, որ ասում են, որ Արևմտյան Հայաստանում կամ չգիտեմ, Սուրիայում, որտեղ այդ կողմերը եղել են, որ այդպես խմբով մարախներ են հայտնվել։ Ես մի ժամանակ դրսում էի աշխատում, ես ագանադես եղա ոչ թե մարախների, այլ փոքր թիթերների, գյազարագույն փոքր թիթերները կես ժամից ավելի թրչում էին այսպես, հազարներով, միլիոններով թրչում էին, հարավից դեպի հյուսիս։ Երբեմն գիշեք Հայաստանում դե ձույն շատ էր գալիս, չէ, այստեղ ձույն չկա, երբեմն ձյան կաթիլները, պատիլները խոշոր էին լինում, չէ, շատ էին իշնում, գարձ է տեսողությունը խավարացնում են եսպես, ճիշտ այդ պատիլների նման դյուրավոր այսպես այդ թիթերները կես ժամիչապ գնացին, զարմացել էի։ Եվ այսպես Եգիպտոսի մեջ այս մարախները եղան, մինչև որ Աստծո հրամանով այդ մարախները վերացան, ուրեմն այս մարախները իսկական մարախներ էին, այսինքն այլաբանություն չէին, իսկական մարախներ էին, որ դեղի ունեցավ։ Մենք մարախների մի ուրիշ պատմություն ենք կարտում Հովելի մարգարեության մեջ, Հովելի մարգարեությունը, ես ձեզի այնտեղից կարդամ,
հովել։ Առաջին գլուխ, երկրորդ համարից կարդամ մի քիչ։ Լսեցիք ասիգա, ով ձերեր, ու ականջ տվեք, ով երկրի բոլոր բնակիչները, միթե այսպիսի բամմա եղավ ձեր օրերուն մեջ, կամ ձեր հայրերուն օրերուն մեջ, ասիգա ձեր որդիներուն պատմեցեք, ու ձեր որդիները իրենց որդիներուն, ու անոնց որդիները հետագա ազգին պատմեն, Խարնեջին թողածը մարախը գերավ, ու մարախին թողածը ջորյակը գերավ, ու ջորյակի թողածը գրվիջը գերավ։ Սրանք բոլորն էլ մարախների դեսակներն են։ Արտնցեք, ով գինովներ, ու լսեցեք, ու լացեք, եվ դուք ամենդ ով գինի խմողներ, սուկ բռնեցեք խաղցուի համար, քանզի ձեր բերանեն գդրվեցավ, Վասնսի իմ երգրիս վրա զորավոր ու անթիվ ազգ մի ելավ։ Անոր ագրաները արյուձի ագրաներ են, ու անիգա մադակ արյուձի ժանիքներ ունի, անիգա իմ որդս ավրեց ու իմ թզենիս կոդրեց, զանիգա բոլորովին մերգացուց ու վարձկեց, անոր ուրերը ջերմկցան, ողպացեք, ուրեմն մարգարեն սաստիկ վախեցած, խոսում է այն գալիքի համար, որ երկրի վրա պիտի գա, որոնք պիտի գան մարախների դեսակները բոլոր երկրի վրա, և ամբողջ ցանքսերը, այգիները, դաշտերը, ծառերը, կանանչիները պիտի չորացնեին լրիվ։ Եվ սա սով պիտի բերեր, Եվ սա հիվանդություն պիտի բերեր, քանի որ այդ սատկած մորեխների մնացորդները պիտի նեխեին, պիտի հոդեին, հիվանդություն պիտի առաջանար։ Այս բոլորը շատ վախեցած ձևով հովել մարգարեն ներգայացնում է իր ժողովրդին։ Եվ մենք տեսանք այդպես էլ եղավ։ Երկրորդ գլուխի մեջ այսպես է գրված, Սիոնի մեջ փող հնչեցուցեք, և իմ սուրբ լերանս վրա ազդարարության ձայն վերցուցեք, երկրի բոլոր բնակիչները դողան, քանզի դերոջը օրը գուկա, վասնզի մոտ է, խավարի ու մեկի օրը, ամբի ու մարախուղի օրը, ինչպես արշալույսը լերներուն վրա կդարացվի, այնպես շատվոր ու զորավոր ժողովուրդն է գուկա, որուն ի հավիդենիս նմանը չէ եղած, ու անգե ետքը մեի մնալ բիդի չլա, հետագա ժամանակի մեջ դարեդար։ Անոր արջվեն գրագը բիդի սպարե, ու ետևեն բոլցը բիդի այրե։ Երգիրը անոր արջվ ետեմի դրախտի բես, և անոր ետև ամայի անաբատ բիդի ելա, ու անգե բամ մնալ բիդի չազադի, Անոնց գերբարանքը ձիերու գերբարանքի բես է, ու անոնք ձիավորներու բես պիտի վազեն, լերներուն գլուխներուն վրա գարկերու ձայնին բես, հարթը ու դող գրագի բոցին ձայնին բես, բադերազմի շարված ձիավոր ժողովուրդի մը բես պիտի ցատկեն, անոնց երեսեն ժողովուրդները պիտի դակնաբին, ամեն երեսները գույներնին պիտի նետեն, անոնք զորավորներու բես պիտի վազեն, բադերազմական մարդոց պես պարիսմերու վրա պիտի ելեն, ամեն մեկը իրեն ճամպու մեջ պիտի քալեն, ու իրեն շավիղները պիտի չփոխեն, ու մեկս մեկ պիտի չհրեն, ամեն մեկը իր ճամպու մեջ պիտի քալե, ու եթե սուրի վրա յալ ինան պիտի չվիրավորվին, քաղաքի մեջ պիտի բդդին, բարիսպին վրա պիտի վազեն, դուները պիտի ելեն, գողի պես բադուհաններեն պիտի մտնեն, Անոնց երեսեն երգիրը պիտի դողա, երգինք պիտի սարսի, արևը ու լուսինը պիտի խավարին, աստղեր իրենց պայծառությունը ետ պիտի քաշեն։ Դերը իր զորքերուն առջև իր ձայնը պիտի դա, քանզի անոր բանակը խիստ մեծ է, քանզի անոր խոսքը ի գործ տնողը զորավոր է,
Քանզի դերոջը օրը մեծ ու խիստ ահեղ է, եւ ով գրնա նոր դիմանալ։ Ուրեմն շատ վախեցած, ով էլ մարգարեն, մարգարեանում է ան լինելիք բաները, եւ իրոք էր վախենալու կեր, վախենալու էր այդ բոլորը, որտեւ եկան նրանք, գրավեցին ամեն բան, դուներից ներս մտավ, ինչ է, Եգիպտոսում եղավ, բոլոր ագիները ավրեցին, ուտելու բան չմնաց, սովը սկսավ, եւ տեսանք, այդ բոլորը եղավ այն բանի համար, որ նրանք իրենց Տեր Աստծուց հերացել էին, հերացել էին, եւ Աստված ասում է, երկար այդտեղ գրված է, որ հանդիսավոր ժողով գումարեցեք, աբաշխարեցեք, քուրց ու մոխիրի վրա, դերևս Աստված դառնա ու ողորմի, որտեւ ինքը գթարադ է, եւ Աստված ասում է, դեզի ետ պիտի դամ այն դարիների բդուղը, որի մեջ ձեր մեջ խրգած մեծ զորքս, մարախները այն դարիների բերքը կերան։ Ուրեմն սա մենք տեսանք մարախների պատմություններ, բայց իր մեջ այլաբանական պատկեր էլ կա։ Մարգարեն խոսում էր նաև ասորական զորքը, որ պիտի արշավեր Իսրայելի երկիրը եւ պիտի գրավեր։ Եվ դա եղավ մոդարաբես Ակաս թագավորի ժամանակները, նախքան Քրիստոս 800 թվականներին։ Եվ նրանք եկան եւ գրավեցին Իսրայելը։ Հիմա այստեղ երրորդ պատմությունը գա։ Մենք տեսանք Եգիպտոսը, Իսրայելի երկիրը, հովելի պատմությունը, այնտեղ ուրիշ տարբեր բաներ էլ կան իհարկե։ Երրորդ պատմությունը այս էր, որ եւ ձուխեն մարախներ գելեին երկրի վրա, ու անոն զորություն դրվեցավ երկրի գարիչներու ունեցած զորությամբես, եւ նրանց ըսվեցավ, որ չվնասեն երկրի խոդի, ոչալ կանաչեղենի, ոչալ ձարի։ Սովորաբար նրանք կանաչեղենի, ձարի եւ խոդի այդպիսի բաներին են վնաս տալիս, ինչպես եղավ։ Բայց այս մարախները, որոնք անդունդի մեջից պիտի դուրս գան, թե մարախների օրինակով, բայց նրանք գարիչների պես զորություն ունեին մարդկանց վնասելու։ Հաբա միայն այն մարդոց, որոնք իրենց ճակատներուն վրա Աստծո գնիկը չունին։ Իհարկե չենք մոռանում, չէ՞, որ սա եկեղեցի ինչի պատկանում։ Եկեղեցին առնված է, եկեղեցիի գնկված ավադացյալների մասին չէ խոսքը, Նեղության շրջանի 144,000-ի գնկվածների մասին է, նաև այն ավադացյալները, որոնք սատանայի գրիկը պետի չընդունեն։ Նրանք այդ ճակատներին, գնիկը չունեցողներին, պիտի ուրեմն հարվածեին։ Եվ անոնց հրաման դրվեցավ չսպանեն զանոնք, հապա չարչարեն զանոնք 5 ամիս։ Ընդհանրապես 5 ամիսվա ընթացքում են մարախները գործում եւ հետո անհետանում են։ Եվ անոնց տված չարչարանքը գարիջին տված չարչարանքի պես էր, որ մարդը գզարնե։ Այն օրերը մարդիկ մահը պիտի փնտրեն ու պիտի չգտնեն, եւ պիտի ուզեն մեռնել, ու մահը նրանցից պիտի փախչի։ Պատկերացնում եք, ինչ սոսկալի պիտի լինի նրանց արածի հետևանքը, որ մարդիկ մեռնել պիտի ուզեն, պիտի չկարողանան մեռնել։ Գանքը, որ այդքան անուշ է մարդու, մարուզում է ապրել, մահը պիտի փնտրի եւ մահը պիտի փախչի։ Ուրեմն նույնիսկ մահն էլ մեր ձեռքը չի։ Ոչ ծնվելը մեր, ոչ էլ ապրելը մեր ձեռքը չի։ Հավա Աստծո ձեռքն է, Աստծո հրամանով։ Եվ մարախների նմանությունը ինչպիսին էին։ Պատերազմի պատրաստված ձիերի պես, ու նրանց գլուխներու վրա ոսկեղեն մսակներու պես, անոնց երեսները մարդու երեսներու պես էին, անոնք մազեր ունեին գիներու մազերու պես, անոնց ագրաները արյուծներու ագրաներու պես էին, եւ զրահներ ունեին երկաթե զրահներու պես, ու անոնց թևերուն ձայնը պատերազմի վազող շատ ձիեր լծված կարգերու ձայնի պես էր, եւ գարիչներու նման բոչեր ունեին, ու բոչերու վրա խայտոց, եւ իշխանություն ունեին 5 ամիս մարդկանց վնասելու, եւ իրենց վրա
թակավորում էին։ Այս մարախները մենք տեսնում ենք սովորական մարախներ չեն։ Հավասարանք համախառնուրդ են, համախառնուրդ ձիի նման են, մարդու նման, կնոջ նման, արյուձի նման, գարիջի նման, համախառնուրդ են։ Եվ այս նկարագրությունը, որ գա, սրանք դևերի նկարագրությունն են, որ Նեղության շրջանին տեսանք, որ անդունդի գուբը պետի բացվի և այնտեղից մարախների նման դևեր դուրս պիտի գան այնտեղից և մարդկային մարմինները պիտի դիրեն։ Եվ մարդկանց պիտի չարչարեն։ Եվ իրենց սրա թագավորուն էին, անցյալ անգամ ասեցի դրանց մասին, որ այն, որ անդունդից ելավ, Աստծո երկու վգաներին սպանեց, գիտենք, որ գազանն է, որ անդունդից պիտի դուրս գա, չէ, իրենց վրա թագավորուն էին, նրա հրամանով էր գդարվում այդ բոլորը։ Ուրեմն այսքանը, ինչ որ ուզում էի ասել, անդունդի մասին, դևերի մասին և այլը մարախների մասին, համարոտ այս էր։ Ուրեմն այսքանը, Աստված օրհնե մեզի և Փառք Աստծո, որ մենք այդ օրվան պիտի չմնանք, միայն որ ասում ենք, որ մարդիկ կոնե զգաստանան, արտանան, աբաշխարեն և այդ բաներից պրծնեն, ազատագրվեն։ Դեր օրհնի մեզի, ամենս էլ, ամեն։